banks received U.S. bailout only if they gave you a modification on your home loan. Did you get your modification? Stop them. Protect your rights. Call Der Parsegian Law Group. 323-937-2727. Bari, Luys. Ամերիկայի քաղաքապանության դոնը արդեն անցյալ է։ Եվ այսօր արդեն հայ ժողովուրդը մոտավորապես 12 միլիոն դոլարով մինչև այսօր ներդրում կգադարե Հայաստան և Արցախ աշխարհի բարելավման համար։ Իհարկե, վերջնական գումարը դեկտեմբեր 21-ին կհայտարարվի, ինչպես որ գիտեք, Մոսկվայի մեջ կայացած ճաշկերույթի ընթացքին։ Սա բարձրապես մի փոքր ներդրում է այն, ինչ որ մենք կարելի է ավելին անել։ Բայց քանի որ երկրակունտի հետամնաց ժողովուրդներից մեկն ենք մենք, և քանի որ հավատում ենք, որ մահից հետո պիտի վայելենք մեր կյանքը, նրա համար այս չափով պիտի կոհանանք։ Նայեցեք, շատ հավանական է, եթե իսկապես զարգացած ազգ լինեինք, այս ներդրումները մեկ տարվա ընթացքին կատարեինք, և Հայաստան աշխարհ և Արցախ աշխարհ հասներ 21-րդ տարի մագարտակի չափանիշներին։ Բայց վնաս չունի, ուշ լինի, նուշ լինի, ասում են հայերը։ Սեներ, այդ նույն իրավիճակի մեջ կուզեմ ձեզ ասել, որ արդեն քիրքը հրապարակի վրա է, դված է, և ինչպես որ կտեսնեք, այո, մենք ենք հասկացողությունը։ Եվ վաղը երեկոյան ժամը 7:30-ին Գլենդել հանրային քրատարանի մեջ կհանդիպինք իրար հետ։ Եվ ես ձեզ կներկայացնեմ նոր հայտնաբերությունները, բավականին հետաքրական բաներ կա, և դուք այդտեղ գուքակ մտիկ կնեք, և եթե կարողություն ունեք, ուզում եք օժանդակել, որ ես աշխարհը վավերագրեմ, քանի որ մեր հայկական գազմագերպությունները անկարող են այդ բոլորը անել, քանի որ մենք հետամնաց ազգ ենք և անցյալի մասին կմտածենք ավելի շատ, քան թե ներկային, ձեր ներդրումով, վերջիվերջո ձեր գումարներով է, որ աշխարհը պիտի դիմ։ Եվ ինչպես, դուք որ 100 դոլար տաք, 5 հատ այս քիրքեն կստանաք, 1 հատը ձեզի, մնացած 4-ը ձեր զավակներուն, ձեր հարազատներուն գնաք նվիրել։ Եվ ինչպես որ գիտեք, արդեն Ամերիկայի մեջ անցյալ, այսինքն 2 օր առաջ, ուրբաթ օրը, քաղաքապանության օրից անմիջապես հետո, այդ զեղչի օրն է, ամեն մարդ, ես տեսա գիշերը, եւ որ հիմնադրամի գործերից վերադարձած դուն, ժամը 12:01-ը, նույնիսկ այդ մենց խանութների առջև մարդիկ շարքի են սպասում, որ արև դուր կատարեն։ Ձեր բարակային գարիք չունեք շարքի սպասեք, գրնակ, քանի որ վաղը 2 շաբթի երկրակունտի վրա մի ուրիշ դոմը կա, Cyber Monday, որտեղ մարդիկ արև դուր կկատարեն գայքեշներու միջոցով։ yeswehave.org որգ երթակ սերեներ, այդտեղ գրնակ ապահովել այս քիրքը կամ անգլերեն դարբերակը, որ ավելի փոքր է, 2 տարի առաջվանը, և նրանք գնաք առնել և նվիրել ձեր հարազատներուն։ Իսկ գործադերերը, գիտեք, այս տարի բարդավորված եք վերջո նվերներ փոխանցել ձեր աշխատողներուն, այդ մարդկանցից, որ դուք գործ եք կատարում իրենց հետը, այդ մարդիկ, որ ձեզի հայթայթում են դվյալներ, նրանց նվեր պետք է տաք։ Եկեք այս տարի yeswehave.org կացեք և այդտեղ ապահովեցեք այս քիրքերը։ Իսկ եթե ավելի մեծ քանակով գուզեք, 25, 30, 50 հատ, որ նվեր պիտի բաժնեք, զանգարեցեք ինձ 818-244-2468-8 համարին, և ես ձեզի զեղչված քիներով այդ 50 օրինակը կփոխանցեմ։ Նպատակը այս է սեներ, հարաճիգա մի քանի շաբաթներուն առ և դուր կատարեմ ձեզ հետ, ինչպես որ անցյալին ասած եմ, նույնիսկ Աստված առ և դուրի քորձի մեջ ունի։ Ես Աստված չեմ, դուք եք Աստվածը, ես բարձրապես Ստեփան Պարտամյանն եմ, ուզում եմ այս արևդուրը գադարել, և նվազակույնը, մինչև նոր տարի 1000 օրինակ, կամ այս քիրքեն, կամ մյուս քիրքեն, միասնապար, 1000 օրինակ վաճարել, Ստեփանը ասում է 1000 օրինակ, 20 դոլար են, 20000 դոլար գնի, իսկ եթե 25 դոլար են, 25000 դոլար գնի, արդեն կիմանաք իմ կլբանից մեջ ոչ չափ դրամ գա, վերջիվերջո մենք հայ ենք, չէ, ուրիշների կլբանի եկամուտին վրա հաշիվ ենք անելու։ Սեներ, վնաս չունի, ձեր հացակործը, ձեր թերծակը, ձեր ինքնաշարժը սարկողը և ձեր բժիշկը նույն ձևով ձեզի հետ արևդուր է գադարում, բայց ես մի քիչ ավելին,
ես կադարում եմ, որ վավերագրեմ հայկականը երկրակունտի վրա 21-րդ տարուն, եւ իհարկե ձեր համար չէ, ձեր ձորերի համար է, որ 2099 թվականին ասեն հայերը ինչ են արել 2011 թվականին, վավերագրական այդ քրքույկները կհանդեսնեն։ Արևդրական զանցումներ ամիջապես հետ կվերաթարնանք, եւ այսօր ինչպես է տեսակ նյութս հիմնադրամի տրամահավաքներ եւ իմ քրքի արևդուրներ, ես արևդրական զանցումներ։ Are you in financial crisis? Has your bank offered you a home loan modification? Do they continue foreclosure? Stop them. Protect your rights. Call Der Parsegian Law Group. Տարցիար Փայլուսեներ, հիմա որ արդեն 5 րոպե անցավ եւ ցուկ արդեն զանգարեցիք ձեր հարևաններուն, որ Ստեփանը Մորուկը ազիլաձե եւ ինչպես որ գրեցեք միան թե բեխերով եմ, նայեցեք չանցրադարձա սրա մասին առաջին հատվածի մեջ, քանի որ ես ցեզի շատ լավ գիտեմ։ Այդ առաջին 5 րոպեին զանգարեցիք ամեն մարդկանց, ասելով որ Ստեփանը իր խոսքը գադարեց։ Հիմնադրամի հերուստամարաթոնի ժամանակ, եւ որ վերջավորության ուզեցին ին մորուկս ազիլել, ես ասացի անենք, բայց այդ դեղուն չի գայացավ, իսկ նրանից հետո, քանի որ ես իմ խոսքս եմ տված հանրության, ահավասիկ կադարեցի։ Իհարկե մարդիկ ասում են ավելի քեղեցիկ եմ, ուրիշներ ասում են քեղեցիկ չես, բայց գիտեք ինչ, ես եւ միան ես, եւ ես, քանի որ ես հայն եմ աշխարհի ամենաքեղեցիկ տղամարդն եմ, մորուկով, բեխով, առանց նրա մազով կամ ոչ։ Իրականչուր հայ, եթե համարեն ինքզինքը աշխարհի ամենաքեղեցիկ մարդը, գիտեք, ոչապ ավելի թրագան գլա մեր իրարու հետ հանդիպումները։ Մենք միշտ ընդհանրապես մեկը մյուսին ունեցածին վրան կչղայնանանք։ Եվ այսպեսով Հայաստան Համայնական Հիմնադրամի անցած շաբթվատ հերուստամարաթոնի ընթացքին հավաքված գումարները ես հավատում եմ, որ կհասնի իր նպատակին։ Իսկ դուք կամ տուն ասում ես, բա մեր հարևանը աղքատ է Հայաստանի մեջ, իրեն պետք է փողդանք, որ ինքը ապրի, կավելցի սիրեներ, նրանք հայաստանյան զույլություններ են, կամ ավելի շիտակը չիներվիկ, հայկական զույլություններ են։ Հայը միշտ սպասում է ուրիշից մի բան։ Նայեցեք, ես ա սպասում եմ ուրիշից մի բան։ Ես սպասում եմ ձեր $25 երկու շաբթի գիշեր։ Ես սպասում եմ քա շաբթվա ընթացքին, մի շաբթվա ընթացքին արև դուր գադարել ցեզի հետ։ Եվ նայեցեք, թիմացը մի քորձ եմ դալիս ցեզի։ Իսկ հայը ընդհանրապես նստած ուզում է ուրիշ իրեն համար մի բան գադարի։ Եվ այսօր Հայաստան աշխարհի մեջ արդեն տեսնում ենք, նրանք որ թշկողում են, նրանք են որ ոչ մի բան չեն ուզում անեն, քանի որ գարձես, քանի եթե իրենք հայ են ծնած, ամեն հայերը պետք է իրենց օգտակար լինեն։ Իսկ միսները, նրանք որ աշխատում են, ամեն մեկը իր ճապոնի շոմ մի կորձ է անում եւ ստանում են իրենց աշխատանքի թիմացը այդ նպաստները։ Իսկ Հայաստան Համայնական Հիմնադրամի կորձունեությունը ասեներ, իմ եւ քու նպաստի համար չէ, այլ անինչ որ Հայաստան աշխարը, եւ որ թուն ֆորեսլոն մտնես այստեղ, իսկ Հայաստանի մեջ ուրիշ մի մարդ քերեզմանդում մտնի, Հայաստան աշխարը պիտի քոյադևե։ Հայաստան աշխարը չի կարող գախյալ լինի ծեր նման կամ ինձ նման մարդկանցից, որ միայն թե ժամանակետներ ունեն այս երկրակունտի վրա։ Եվ նայեցեք, ոչ թրախտ, ոչ թժողք, այլ բարձաբես եկած ենք, վայելում ենք եւ գնում ենք, իսկ ուր ենք գնալու, որուն ջիվերուն։ Բայց ամենակեղեցիկ բանը այն է, որ լինես դու Լիբանանի մեջ, լինես դու Սուրիո մեջ, լինես դու Զիմբաբուեի մեջ, կամ ամենալավը երկրակունտի ամենահզոր պետության այս լրիվ ժողովրդավարական իրավիճակի մեջ Ամերիկայի Միացյալ Նահանգները, անցողական ես, դու չես կարող քոյադևել։ Հայաստանի մեջի բնակիչն է կարող է չի քոյադևել, բայց Հայաստանը կմնա։ Իսկ որչա որ մենք մեզի ասում ենք մենք աշխարհի ամենախելացիներն ենք, սերներ, ես փաստեր ունենք, որ աշխարհի ամենադքեջ ժողովուրդն ենք մենք։ Նայեցեք, սրանք անհատներ են, եւ եկեք այս անհատներու բադիվը մեր ասկին վրան փոխանցենք, քանի որ նրանց մեջ հայկական անուն կա, հայկական արույն կա, բայց
մենք 21-րդ հարյուր անհրաժեշտ է, որ մենք կարողանանք երկրաքունտի հզորակույն ժողովուրդներից մեկը լինել։ Եվ ոչ թե ուրախանանք մեր անցյալով, եւ ոչ թե ուրախանանք, որ Ֆորեստլոն եւ Տալեն հետո Աստուծո կոբի դերթանք։ Սեներ ժամանակին կինո մեղար, ասում եմ, շուները ամեն թրախտ են գնալու։ Հիմա ուզում եք, որ թուգա թրախտ երթակ։ Արևդրական ծանոցում եմ ամիջապես իդ։ Ես ցեզի գասեմ, Բարի Լույս։ Ավելի քան 10 տարիներ Գլենդել Բրբանկ եւ Սան Ֆերնանդո հովտի մակի սիրիարներին իր անմրցելի որակյալ ծառայություններն է մատուցում NLE Systems-ը։ Հանդիսանալով Apple ընկերության գործընկեր NLE Systems-ը առաջարկում է ամենաարդիական համակարգիչներ եւ օժանդակ սարքեր։ NLE Systems-ի բարձր որակավորում ունեցող մասնագետները լիազորված են Apple-ի կողմից իրականացնել համակարգիչների վաճառք նորոգում եւ այս ամենը ձեր հարևանությամբ NLE Systems կենտրոնում։ Գարունի նոր կարակի մասին։ Լսել եմ իհարկե։ Ես էլ եմ լսել, որ Գարունը կարակի նոր տեսականի ունի։ Ես էլ ասելիք ունեմ։ Այն բնական է, առանց արհեստական հորմոնների։ Շատ համեղ է։ Ընտիր կարակ է, թարմ է։ Գարունի կարակը լավ է ճաշի ու տապակելու համար։ Անհրաժեշտ կաթից է։ Ներկայացնում ենք նոր տեսականի Գարունից՝ անալի կարակ եւ հարած կարակ։ Գարուն, համեղության անուն։ Բարի Լույս ներ, նայեցեք, նրանք ովքեր շուներ ունեն, մի նեղացեք, որ ես շուներ ու վատփան ասեցի, ես սիրում եմ շները, բայց քանի որ ասում են բոլոր շուները թրախտ են գնալու, սյուներ թրախտի մեջ մի անթի աղմուկ պիտի ելնի։ Իհարկե այս բոլորը գադակ է, ուղղի մարզանք է, որ ցեզի հետ կգադարեմ։ Ես հավատում եմ, որ ես կամ այսօր, ես հավատում եմ, որ Հայաստան քոյությունի այսօր, ես հավատում եմ, որ Սփյուռքը այսօր քոյություն ունի, վաղը բոլորին դարբեր իրավիճակի մեջ պիտի լինի։ Իսկ նրա վտանգը աչքաբ վտանգավոր չէ, որչապ Հայաստանը, որ այսօր գա, եւ իր ժողովուրդը, որ այսօր գա, իրենց եսին համար
վաղը գարելի է Հայաստանի մեջ չի լինեն։ Եվ նա պատճառ գտավ նա երկրաքունթի վրա, եւ որ ժամանակը կա քարտեզները փոխվելու, այսօր չէ, 100 տարի հետ կա չէ, բայց մի օր պիտի գա, որ երկրաքունթի վրա քարտեզի այդ սահմանները պիտի փոխվին։ Մեր այսօրվա դքիդության պատճառով շատ մեծ դարբերություն կունենա ունենալ։ Իսկ դուք ասում եք, մեզի ինչ, եւ որ 100 տարի հետո կարող է երկրի մը սահմաններու չափերը փոխվին։ Սա է հայի ամենամեծ ճշպախտությունը։ Ոչ թե այսօր, ոչ թե 100 տարի առաջ, ոչ թե 1700 տարի առաջ, այլ մեր քոյության օրից մինչև այսօր մենք միանգամ մեր եսին համար ենք ապրում։ Ուրիշները հասկասեր, իսկ հայը ես ասեր։ Իսկ այժմ ստեղծում ենք այդ հայրենասեր հասկացողությունը։ Քանի որ ազատագաղ Հայաստան ունենք, սրանք ամենը կարևոր են կողքովի թրված, բայց ամենակարևորը ազգի մը քոյադևումն է։ Եվ մեր այսօրվա իրավիճակով ոչ թուն կարող ես ապահովես ազգի մը քոյադևումը, ոչ ես, այլ պարզապես մենք այդ փոքրիկ քարերն ենք կոկովի զետեղում, որ բարիսպը ստեղծվի, որ բահբանե մեր քոյությունը, հայի քոյությունը։ Սեներ, այս ընդհանուր դարիներու ընթացքին, ահավասիկ մոտավորապես 50 տարեկան եմ, այս իմ գիտակցությունը, եւ որ արդեն 18-19 տարեկան էի, չափահաս դարձած էի, սկսա մտածել այս բոլորին։ Կնամ ասել, որ 30 տարի է ես դարբեր տեսակ եմ մտածում։ Բայց այդ 30 տարվա ընթացքին սահմանաչափ չափանիշներով հասա այս իրավիճակին։ Ամեն ինչը մեկ օրվա մեջ չի գայանա։ Չեգուս ծեր Աստվածը չի կարողացավ երկրակունտը ստեղծել մեկ երկվարյանի մեջ, որ ինքը ամենակարողն է։ Նույն Աստվածաշունչի մեջ ասում է, չէ՞, 6 օր տևեց իրեն, որ երկրակունտը եւ դիեզերքը ստեղծե, եւ դուք հիմա գաստեղ ուրախանում եք։ Ամենակարող մարդը չի կարողացավ ագնթարթի մեջ ստեղծել։ Ուր մնաց, որ աշխարի ամենախելացի ժողովուրդը չագերդված կարողանա իր իրավիճակը բարելավել մեկ տելեթոնով, մեկ ագնթարթով, մեկ անդրադարձով, թե մենք երկրակունտի շատ բաներ ենք տված։ Եվ մենք անհատական քետնի վրա, երկրակունտի վրա մեծ աստեցություն են գրած, բայց չենք կարողացած այդ ուժերը իրենց անհատական իրավիճակի մեջ նպաստե հայ ազգի քոյադևման։ Ով հայ ժողովուրդ քո միակ փրկությունը քո հավաքական ուժի մեջ, ամենամեծ սուդն է սերներ։ Այս մարդիկը երբեք հավաքական չեն եղած, իրականչուրը մեգական նկարներ են։ Իրականչուր դվյալ մեկ անցիմը ներդրումն է մարդկության։ Այս բոլորը եթե քովիկան հայ ժողովրդի, բարձրապես հիմա, քանի որ արևդուր եմ գադարում ցեզի հետ, նպաստում է ինձի, ամենուն քովի դրածեմ, $25 վաճառում եմ։ Տեսակ, իմ եսս է։ Բայց միաժամանակ իմ եսի պատճառը ինչ է։ Ես ուզում եմ երկրակունտի միակ մարդը լինել, որ երկրակունտի տարածքին իրականչուր հայկական շրջանի մեջ կեցած, նգարահանած, ապահոված իրենց քոյությունը այդ քրկերի մեջ կամ թվային դարբերակով, որ մարդիկ իմանան մեր մասին։ Ուրեմն սա իմ եսն է, բայց նայեցեք ավելի շիդակ Չարենցյան նախատասությունը կամ բանաստեղծությունը։ Ով հայ ժողովուրդ, քո միակ փրկությունը քո անհատական ուժի մեջն է, երբ այդ գծարայե ասկիտ Բարի Լույս։ We don't just make websites, we make your business grow. Our goal is to help you convert your site into sales and more revenue.
We are a full-service web and graphic design agency that creates award-winning design and development solutions. Gavali & Studio, 818-605-0595. Մերի Տեր-Բարսեղյանի իրավաբանական գրասենյակում աշխատող անձնակազմը մասնագիտացված է ժառանգության և անշարժ գույքի, ընտանեկան խնդիրների, ամուսնալուծության և այլ իրավաբանական հարցերում։ Մերի Տեր-Բարսեղյանի իրավաբանական գրասենյակի մասնագետները պատրաստ են սիրով և նվիրումով օգնել իրենց հաճախորդներին, ցուցաբերելով անհատական մոտեցում, կտակ, լիազորագրեր և այլ կարևոր փաստաթղթեր կազմելիս, որպիսի հետագայում ժառանգությունը փոխանցվի հարազատներին առանց դատարանի միջամտության։ Դիմեք իրավաբանին նախապես և վստահ եղեք, որ ձեր իրավունքները լիովին կպաշտպանվեն։ Ուրեմն սիրելիներ, մեկ անգամ եւս ցեզի ասեմ, ով հայ ժողովուրդ, քո միակ փրկությունը քո անհատական քորձի մեջ է, եւ այդ կծարայե ասկիդ։ Իհարկե, մարդիկ շահակործում են այդ իրավիճակը, մենք տեսնում ենք մեր եսասիրությունը, բայց ամենակարևորը վերջին հատվածն է, եւ որ քո եսի մեջ կծարայես քո ասկին, եւ որ թուն 5-7 օր 1 դոլար նվիրեցիր քո եսի համար, կամ 10,000 դոլար նվիրեցիր քո եսի համար, բայց թուն իմանում էիր, թուն գիտեիր, որ թուն գծարայես քո ասկիդ, թուն գիտես, որ Հայաստան աշխարհ, որ հբարդենք, աշխարհն անցիր, չեմ գիտեր ինչ, Հայաստան, ես շատ եմ սիրում քեզ, թուն շատ քեղեցիկ ես, սիներ, ոչ, այդ չափ քեղեցիկ չէ Հայաստանը, Ամերիկան շատ ավելի քեղեցիկ վայրեր ունի, բայց մեր բարդականությունն է, որ Հայաստանին դարձնենք 21-րդ տարու չափանիշով երկիր, եւ որ Հայաստան եմ ասում, ես ընդգրկում եմ Արցախն իր մեջ։ Չի կարելի 21-րդ տարուն, եւ որ թուն շատ հանկիսկ կյանք ես ապրում, եւ քիդես քո միտքի մեջ լսած ես, որ Հայաստան քյուղեր գա, նույնիսկ քաղաքներ գա, չուրջ ունեն, 21-րդ տար Աստուծո կողմի ամենալավ ասկն ենք, չէ՞։ Հիմա չեմ գիտի Աստված վերն է կամ Աստված վարն է, կամ Աստված քոյություն չունի։ Եկեք իրաբաշտ դարձեք, եկեք ընդրադառնանք, որ այսօր Հայաստանի մեջ Երևանին եւ որ դուրս գելես, քյուղերը նույնիսկ քյուղեր չեն։ Չի կարելի 21-րդ տարուն հայ երդասարտ բարմանուհին կամ դղամարդը այդ չուրերը առնի դունդանի, որ լողանալու համար չուր ունենան, կամ քանի որ այդ դժվարությունը գա, չի լողանան 4-5 օր։ Ինչու՞։ Եվ գիտեք, մարդու մարմինը ամենաքեշը գողոդի, ամառը Երևանի մեջ քիթըդ պետք է փագեիր, եւ որ ինքնաշարժերու մեջ նստեիր այդ վարորդները կամ հայկական մաքուր մաշուտքաների մեջ, եւ որ օդարները, սփոսաշերճիկները, մաքուր հայերով տուրիստները գնում էին եւ ասում էին, ինչու վատ է հոդում այս ինքնաշարժի մեջ իմ մարդը։ Միտասեք, որ փող չուներ, եկամուտ չուներ, չէ՞։ Ահավասիկ աշխատում են, որ կարողանան, բայց գենցաղային գրթության գարիքը գա, որ մարդը ամեն օր լողանա իր եսին համար, ոչ թե ասկին համար, բայց եւ որ ինքը ամեն օր գլողանա, եւ որ ճուրը ունի, եւ որ ճուրը հասանելի է, եւ ճուրը շատ հարմար քինով հասանելի լինի։ Ուրեմն այս բոլորը աշխարհի ամենազարգացած ժողովրդի համար չի կարելի
ամենակարևոր գետերից մեկը հլա։ Ուրեմն միասնապար, ընդունելով մեր սխալները, մենք առաջ կգնանք Եվտալ։ Ընդունելով, որ Երևանի մեջ է, որ մաշուտ կա գնստիս, քիթդ անպայման պետք է փագես, այն ժամանակ կարող ես առաջ երթալ, եւ որ մարդը իմանա, որ թուն զզվեցար իր հոդից։ Սրա մասին անգարելի է խոսել, չի կարելի, քանի որ մենք հայերս Աստծո էշերն ենք, որ չի կարելի, մենք ամեն ինչը գադարյալ ունենք, չէ՞։ Այրած սրտի մի խիտարանք։ Սեներ, մի ամաչեք ճշմարտությունից, նույն ձեր Աստվածն է ասում, ընդունիր սխալդ, որ կարողանամ ես քեզ ընդունել այդ հավիտենական յանքի մեջը։ Ես իզեսի ուրիշ բան եմ ասում, ընդունեցեք ձեր սխալը այսօր, որ կարողանաք այս թրախտային երկրի վրա ապրել։ Նայեցեք, եզերքի մեջ կամ մեր այս մոլորակների մեջ ամենակեղեցիկը այս երկիր մոլորակն է, եւ իրականչուր շրջան իր կեղեցկությունը ունի, Հայաստանն է իր կեղեցկությունը ունի, բայց հավատացեք, Նյու Զիլանդան շատ ավելի կեղեցիկ է, քան թե Հայաստանը։ Բայց ես նախընտրում եմ Հայաստանի մեջ ապրել։ Ես ձեզ ասեցի, որ երեք շաբթի պիտի մեկնեի Հայաստան, բայց քանի որ քիրքը ուշ հասավ, մի քանի շաբաթով կհետացեքեմ, եւ ամս դարվա վերջը, այսինքն դեկտեմբերի վերջը, ետ կվերադառնամ Հայաստան։ Եվ ինչու՞, քախնի բան չի գա, արև դուր պիտի գադարեմ ձեզի հետ։ Սեներ, քալդարի Եվրոպան, քալդարի Հարավային Ամերիկա, քալդարի Կանադա, քալդարի Միջին Արևելք, քանի գնա, որ մի տարի ողջ չլինեմ, բայց պիտի անեմ, թեգուզ եթե մեռնեմ, նորից պիտի իմ հոգիս երկրակունտի չորս կողմը պիտի, եւ ցեզ մի երականչուրի մի դասի խելքի աշեցեք։ Իսկ վաղը երեգոյան հանդիպին կլանդելի հանրային քրատարանի Լուիս եւ Հարվարդի խաչմերուկի այդ բզդիկ սենյակին մեջը, ուրդեղ 200 հոգինոց ստալիջ մնե, ես վստահ եմ, որ 100 հոգի կլինի այդտեղ, եւ զրուցենք իրար հետ։ Եվ ասացեք ինձ, այսպես ավելի լավ կամ մորուքով։ Բարի Լուիս։